Քանի դեռ արտաքին քաղաքական վարկածը, որը բազմաթիվ առումներով հնչեցվել է, չի ստուգվել, չի ճշտվել, այն բացահայտված համարել հնարավոր չէ։ Այստեղ բազմաթիվ խնդիրներ կան, որոնք վերաբերվում են նաև այն մարդկանց, ովքեր ցավոք սրտի այսօր չկան, զոհվել են կամ Հայաստանից բացակայում են։ Այսինքն ներքին օժանդակողներին գտնելու առումով էլ խնդիրներ կան։ Երկրորդ, գլխավոր ոճրագործը երբեք չի ընդունելու, որ իրեն ուղղորդել են։ Բացահայտման հետ կապված հարցերը խնդրում եմ ուղղել դատախազությանը։ Շնորհակալություն։ Չեն բացահայտում, երբ 6 տարի է գործը վերաբացվել է իբրև թե, բայց գործը առաջ չի գնում։ Երբ 19 թվականին ես դիմեցի Արթուր Դավթյանին եւ ընդունեց, ես հրապարակեցի իմ կարծիք, ասացի, ահա քաղաքական իշխանություն, քաղաքական կամք կա կարծես։ Իսկ այսօր ես ասում եմ, քաղաքական կամքը չգիտեմ ուր է կորել, եթե եղել է, կորել է, եւ գլխավոր դատախազից սկսած, քննչականից սկսած, չեմ հասկանում ինչ է կատարվում։ Դժգոհությունը այն կառույցից է, որը պետք է վերահսկել այս բացահայտման ամբողջ գործընթացը, որովհետև ես շատ լավ գիտեմ, որ մեր ձեռքում կա պարոն Ջհանգիրյանի կողմից իրականացված քննչական խմբի բավականին լուրջ նյութեր, որը հիմք է հանդիսանալու հոկտեմբերի 28-ի բացահայտման, եւ իմ դժգոհությունը դրա մեջ է։